Հավատարիմ մնալով ազնիվ գործունեության սկզբունքներին ու մտահոգված լինելով իր ընկերության աշխատակիցների խնդիրներով եւ մի շարք այլ հանգամանքներ հաշվի առնելով, Վալեքս Խումբը կհետաձգի ACP-ի ընկերության աշխատակիցների ազատման պայմանագրերը եւս 2 ամսով։ Այդ որոշումը կայացվել է Վալեքս Խմբի ընկերությունների նախագահ Վալերի Մեժունյանի կողմից, հիմք ընդունելով այն հանգամանքը, որ բավականին կարուցողական մթնոլորտում են անցնում Հայաստանի Հանրապետության կառավարության հետ ունեցած մեր բանակցությունները գործարանի առջև ծառացած խնդիրները լուծելու համար։ Բացի դրանից, մենք բոլորովին չենք ցանկանում ավելորդ լարվածություն ստեղծել, սոցիալական լարվածություն ավելացնել տարածաշրջանում, որն արդեն իսկ հայտնի է որպես բավականին բարդ տարածաշրջան զբաղվածության առումով։ Այս որոշումը կայացվել է նաև այն պատճառով, որ պղնձածուլական գործարանը չկորցնի իր աշխատակազմը մասնագետներին, ասում է ընկերության տնօրեն Լուսինե Մեջլումյանը։ Նաև կարևորելով Հայաստանի տնտեսական կայունությունը եւ հատկապես Ալավերդի քաղաքի ու տարածաշրջանի բնակչության սոցիալական վիճակը, առկա աշխատատեղերի պահպանման կենսական նշանակությունը։ Այս որոշումով խմբի ղեկավարությունը փորձել է խուսափել ձմռան այս դժվարին ամիսներին եւ ամանորին ախորեին տարածաշրջանում սոցիալական նոր լարվածություն ստեղծելուց, իսկ այն հարցին, թե ինչպես են վճարվել բազմամիլիոնանոց աշխատավարձերը չաշխատող ընկերությունում, Լուսինե Մեջլումյանը պատասխանում է. 525 անձի աշխատավարձ վճարելը բնականաբար բավականին մեծ ֆինանսական բեռ է, բայց քանի որ կայացել է այդպիսի որոշում, բնականաբար պարոն Մեջլումյանը նաև որոշում է կայացել այդ աշխատավարձը 2 ամսվա աշխատավարձը վճարել իր իսկ գրպանից։ Ինչ վերաբերվում է պղնձաձուլարանի վերագործարկման հեռանկարներին, ապա տնօրենը նշում է, որ ինտենսիվ աշխատանքներ են տարվում նոր բնապահպանական առումով ավելի անվտանգ եւ ժամանակակից տեխնոլոգիաներով հագեցած պղնձաձուլարան կառուցելու ուղղությամբ։ Ինչ խոսք, տարբեր ուղղություններով աշխատանք տարվում է եւ միևնույնն է, մենք մեր ջանքերն ուղված են նոր ձուլարանի կառուցմանը միանշանակ, որովհետև դա լրիվ նոր զարկ կտա թե տարածաշրջանի տնտեսությանը, թե Հայաստանի Հանրապետության տնտեսությանը ընդհանրապես։ Կարծում եմ, որ սա ռազմավարական առումով կարևորագույն ծրագրերից է Հայաստանի Հանրապետության տնտեսության համար։ Արայիկ Մարտիրոսյան ընկերության աշխատակիցներից է, ասում է պղնձաձուլարանի աշխատանքի հետ կապված իր հույսը երբեք չի կորցնում։ Ես մի բան ասեմ, ընդհանրապես հույսը չեմ կորցրել։ Միշտ ասում, որ գործարանն աշխատելու է, պետք է աշխատի։ Այսօր առավոտյան Լուսինե Մեջլումյանը հանդիպում է ունեցել գործարանի աշխատակիցների հետ եւ տեղեկացրել նրանց աշխատանքային պայմանագրերը եւս 2 ամսով երկարացնելու մասին։ Իսկ ես ասեմ, որ դա շատ դրական էմոցիաներ տվեց աշխատակիցներին, որովհետեւ բոլորը հուսահատված էին եւ ամսի 24-ը արդեն մոտենում էր եւ չգիտեին ինչ են արել։ Լուսինե Փարսադանյան, Արման Տիտանյան, Լուրեր։